Mama, mama, test me, man. Guess you're my mom, bitch, yeah.
дну. Шафала цингорцеро, луа шатанко, мокеро, халафэнк, мэра шара каруцэн. Ура, вирэн кайпэ, хэкя хэнгубэ, мэнцэй. Ашвару, гэсим, тэна чэнгэ дну. Шафала цингорцеро, луа шатанко, мокеро, халафэнк, мэра шара каруцэн. Ура, вирэн кайпэ, хэкя хэнгубэ, покрэри. Paris, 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 Pa
Բարև ձեզ, սիրելի երեխաներ։ Ինչպե՞ս եք։ Ամեն ինչ ավելի լավ կլինի, եթե դուք ուշադրի լսեք եւ մասնակցեք մեր առաջարկված խաղերին եւ զվարճալի ծրագրերին։ Այսօր երեխաների պաշտպանության միջազգային օրն է։ Մենք եւ մենք հավաքվել ենք տոնելու այն եւ զվարճացնելու մեր փոքրիկներին։ Մեր տոնական միջոցառման ցածքում կլինեն երգեր, պարեր եւ ուրախ խաղեր։ Իսկ այժմ հենց իրենք փոքրիկներն էլ իրենց ելույթով կսկսեն միջոցառումը ազգագրական պարերի շարան։ Thank you.
Բոլոր երեխաները իրենց հաղթական պարով ողջունում են մշակույթի տան պատանիների պարախումբը։ Հաղթական, որտեղ մայիսի 21-ին Պարինազանգ հարաբերական մշակույթի փառատոնում, որը կազմակերպել էր Մինորա մշակույթային կենտրոնը, նրանք գրավեցին երկրորդ պատվավոր տեղը եւ արժանացան դիպլոմի եւ մեդալի։ Ձեր ծափերով ողջունում ենք նրանց Կարինի ազգագրական պարերի շարան։ Thank you.
Երեխաների պաշտպանության օրը սահմանվել է 1925 թվականի Ժնևում։ Այն տոնակարաններին նշելու որոշումը ընդունվել է 1945 թվականին կանանց ժողովրդական ժուդաշինքի կողմից, և հաջորդ տարի արդեն 1950 թվականին եվրոպական շատ երկրներում այն նշվել է ու տոնական երանգ առել։ Այսօր ուղիղ 65 տարի հետո միայն տեսեք, թե ինչքան է ցիվիլ աշխարից հետ մնում։ Մենք ծովասարի համայնքում փորձում ենք նշել մասսայական միջոցառում։ Եվ թող Աստված տա, այն դառնա ավանդույթ և ամենամյա։ Իսկ այժմ բոլորին հրավիրում ենք Դավիթի երգի տակ բարելու մեր ավանդական քոչարին, Մշո երգիր պապական։ Շարան, Սիրջանի։ Thank you.
գեղեցիկ կատարումը նվիրել են բոլոր երեխաներին։ Դիմավորեք 12-ի Բ դասարան։ Բաց։
Այժմ ելույթ կունենա փոքրիկ Միքայելը, իր խրոխտ ու հայրենական երգով, կուրախացնի մեզ բոլորիս։ Նա առաջարկում է, որ երգի կրկնիերգի ժամանակ, բոլորը միանան և երգեն, գինիլից։ Thank you.
Փոքրիկները հիմա կներկայացնեմ բան, որը խոսում է այն մասին, թե ինչպես անելես Հավիկը ամոթով է անում խերջ տատիկին. Բար, Հավիկ.
Արցախ, մենապարում է Լիլիթ Հակոբյանը։ Thank you.
բեմում դարձյալ շրջանավարտներն են։ Նրանք կներկայացնեն ժամանակակից պար, ժամանակակից։ Yeah!
շրջանավարտները բոլորովին վերջերս քայլ կատարեցին դեպի հասունություն և կարելի ասել այդ շեմը անցել են, բայց մի ոտքով դրմանկության հողի վրա են զգում իրենց, ուստի նրանց ևս որպես մեծիկներ ողջունենք այսօրվա արթիվ։ Նրանց ողջունում է Մարնի Առաքելյանը, Պաստլենի Զվանոկ։ Весенний ветер, теплыми ночами ты на главный вопрос ответил. Школа за плечами, день с нами на неполо. Все друзья с тобою чувствуешь и знаешь, что у тебя за спиною. Последний звонок, пустые слезы. Взрослая жизнь сменила школьные грезы. Немножко грустно, немножко волнуешься ты. Последний звонок, пустые слезы. Учителям дали розы. И все так несложно, ни годы, ни два забыть. Знаешь, понимаешь, видишь, кто был с тобою, разлюбятся друг от друга. Новый мир откроют все страны учебники. Фото ты снимаешь первые каникулы. Ты про всем скучаешь. Последний звонок, пустые слезы. Взрослая жизнь сменила школьные грезы. Немножко грустно, немножко волнуешься ты. Последний звонок, пустые слезы. Учителям дарим розы. И все так и сложно, ни годы, ни два забыть. Последний звонок, пустые слезы. Взрослая жизнь сменила школьные грезы. Немножко грустно, немножко волнуешься ты. Последний звонок, пустые слезы. Учителям дарим розы. И все так уж можно, годы не два забыть. Мы будем тебя любить. Будем тебя любить. И скажем болорин хравирумен парелу, болорис парумен.
Երկին անգամ շնորհավորում եմ ձեզ երեխաների պաշտպանության միջազգային օրվա առիթով։ Ցանկանում եմ խաղաղություն տիրի մեր հայոց աշխարհին։ Եվ դուք ապրեք երջանիկ, թառաղող, ուրախ, բոլորին էլ շնորհակալ եմ։ Ես անհանգստանում էի, որ չեմ կարող այրականացնել։ Շնորհակալություն բոլորին, ստեսյուն, երկող տարի հունիսին էլի նորի դիտելու է, ավանդական է դառնալու այդ միջոցառումը։ Ստեսյուն ձեզ։ Фанаты меркаят снова.